Իդրամը եւ ID Bank-ը հայտարարեցին ռազմավարական գործակցության online-ման մասին, առաջարկելով հեղափոխական թվային գործիք անհպում եւ առցանց գնումների ոլորտում՝ Rocket Line։ Բանջված եւ հարմարավետ թվային ծառայություններ առաջարկելը մշտապես եղել է Իդրամ գազմագերության առաքելությունը։ Rocket Line-ը հնարավորություն է տալիս վճարել առօրյա գնումների համար, այնպիսի իր կամ ապրանք գնելիս, որոնց դեպքում նախկինում երբեք ապառիկ չի կիրառվել։ Անգամ կոմունալը վճարելիս, սրճարանի հաշիվը փակելիս կամ սուպերմարկետում գնումներ կատարելիս։ Rocket Line-ը ինովացիոն թվային գործիք է անհպում եւ առցանց գնումների ոլորտում, երբ կարելի է գնումից հետո վճարել 3 կամ 6 ամսվա ընթացքում։ Կարելի ասել, որ այս գործիքը հնարավորություն է տալիս Իդրամի եւ ID Bank-ի հաճախորդներին առանց որևիցե հավելյալ ջանք գործադրելու, պարզապես հավելվածի միջոցով եւ առցանց հարթակի միջոցով ստանալ անհատական սահմանաչափ ID Bank-ի կողմից։ Անհատական նվազագույն սահմանաչափը 10,000 դրամն է։ Այն ավտոմատ տրվում է Իդրամի պրեմիում պլյուս կարգավիճակ ունեցող ID Bank-ի հաճախորդներին։ Այդ քաշտական սահմանաչափն է։ Հիմար հետո կվճարես։ Կա նաև հնարավորություն բարձրացնել Rocket Line-ի սահմանաչափը մինչև 10 միլիոն դրամ։ Այս գործիքը փաստացի ամբողջական թվային ապառիկ է, բայց ունի նաև շատ հետաքրքիր առավելություններ։ Դրա համար մենք կարծում ենք դա կարելի է անվանել հեղափոխական գործիք։ Մենք ձեռք ենք բերել պայմանավորվածություն տարբեր պրոյեկտներում նույնպես իրար հետ զարգացնել գործառույթները։ Rocket Line-ից օգտվելը արագ է, առանց հավելյալ թղթաբանության։ Ամեն ինչ տեղանում շատ արագ եւ online հավելվածի կամ web-ի օգտությամբ։ Տարբերություն դասական ապարիքի մեր հաճախորդները ունեն ազատություն վճարելու հետո, գնում կատարելուց հետո շատ ավելի լայն սպեկտրում, քան դասական ապարիքի դեպքում, քանի որ դասական ապարիքը, մեծ ծանոթ դասական ապարիքը սահմանափակում է հենց խանութների ցանկով, հարթակների ցանկով, որտեղից կարելի անել գնումներ։ Rocket Line-ն աշխատում է ամենուր, որտեղ հնարավոր է վճարել Իդրամով, 300-ից ավելի ծառայությունից օգտվելիս, 3000-ից ավելի վաճառակետում QR եւ NFC-ով վճարելիս եւ 300-ից ավելի առցանց խանութում, որտեղ ինտեգրված է Իդրամով վճարելու հնարավորություն։ Եթե դեռ ID Bank-ի հաճախորդ չեք, ապա կարող եք ցանկացած ձեզ համար հարմար վայրից անցնել առցանց հեռավար նույնականացում եւ դառնալ բանկի հաճախորդ ստանալով սահմանաչափը։ Rocket Line-ով վճարելիս անմիջապես տեսնում եք այն գումարը, որը պետք է վճարեք 3 կամ 6 ամսվա ընթացքում։ Ընդ որում, միանգամից տեսնում եք ամբողջական մարման ենթակա գումարի չափը։ Սակայն, եթե մարում եք ավելի շուտ, վճարում եք օգտագործված օրերի քանակի չափով միայն։ Rocket Line-ով օգտագործված գումարը տեսանելի է Իդրամ հավելվածում եւ ID Banking.am հարթակում։ Իսկ այն մարելը նույնքան հեշտ է, որքան ստանալը։ Ամեն ինչ առցանց արագ եւ հարմարավետ։